հաջորդ տարի արդեն հաջորդիվ կզեկուցեք։ Նաև պետք է խնդրեմ, պարոն Բեգոյան, մենք կարծում եմ մի փոքր մեր աշխատանքը ավելի լավ ներկայացնելու խնդիր ունենք, որովհետև բազմաթիվ, այսպես ասած, քննարկումներ եղան մեր ծառերի փոխարինման ծրագրի վերաբերյալ, և մի քանի օր առաջ քայլում էի Թումանյան փողոցով, և անկեղծ ասած, այս տարի մեր տնկած ծառերը երևի թե չեմ չափազանցնի, եթե ասեմ, որ արդեն իսկ իրենց կանաչ սաղարթով, այն նախկին մեծ ծառերի չափով արդեն կանաչ սաղարթ ունեն։ Այո։ Եվ պետք է խնդրեմ, որ այս աշխատանքները պարբերաբար մենք ներկայացնենք երևանցիներին, որպեսզի պատկերացումները, թե իրականում ծառեր են կտրվում քաղաքում, այդ պատկերացումը վերանա, որովհետև Երևան քաղաքում ծառեր, կենսունակ ծառեր չեն կտրվում, Երևան քաղաքում փոխարինվում են միմիայն այն ծառերը, որոնք որ իրենց կենսունակության կամ ավարտին են մոտեցել կամ առհասարակ չորացել են, և այս նոր ծառատեսակները, որոնք որ իրապես ավելի գեղեցիկ են, ավելի կանաչ են, նույնիսկ ասում եմ այս տարվա ընթացքում, հաշվի առնելով նաև ենթադրում եմ համապատասխան ձեր հողակի վերաբերմունքը այդ ծառերի նկատմամբ, ինչ-որ տարօրինակ շատ արագ են աճել, անկեղծ ասած չգիտեմ ինչ է կարել, բայց չեմ ուզում հարցնեմ, հուսով եմ ոչ մի վտանգավոր բան, բայց այնուամենայնիվ պետք է նաև արձանագրենք, որ սա արդյունավետ աշխատանք էր և հաջողություն էր փաստացի, և այս աշխատանքը պետք է շարունակվի, անկախ նրանից, թե ինչ են խոսում են մարդիկ, ովքեր որ ուղակի այս պրոցեսները ուղակի ուզում են դանդաղեցնել, իսկ բոլոր մնացած մարդիկ, ովքեր որ շատ դեպքերում իրենց էլ են ներքաշում և մոլորեցնում, նրանց հետ պետք է ընդամենը բացատրական աշխատանքներ տանել, և ամենալավ բացատրական աշխատանք փաստացի այս աշխատանքի արդյունքը ցույց տալն է։